Վերջին ամիսներին ոստիկանության Վաղարշապատի բաժնի սպասարկման տարածքում բնակարանային գողության դեպքեր էին արձանագրվել։ Անցած տարվա սեպտեմբերին մտել էին մեծամոր Գյուղի Չարենցի փողոցի առանձնատներից մեկն ու Ննջարանի մահճակալիտაკից գողացել 2 միլիոն դրամ ու 400 եվրո։ Այս տարվա հունվարի 29-ին իվս մեծամոր Գյուղի Միտնից փորցել էին գողություն անել։ Այս դեպքում Տիրախում Գյուղի Աբովյան փողոցի առանձնատներից մեկն էր։ Նախորդի պես տան տերերը տանը չեն եղել։ Նախ բակեն մտել օկտագործելով ծացել էին խոանուցի պատուհանը Փետրվարի 25-ին էլ դարձյալ օկտտվելով տանտերերի ծածակայութունից եւ դարձյալ տեխնիկական միջոց օկտագործելով ծացել էին մեծամոր յուղի շիրազի փողոցի տներից մեկի ննջասենյակի պատուհանը մտել ներսու 150000 դրամ գողացել Ոստիկանության վաղարշապատի բաժնի տարբեր ծորաбаժանումներ սկսեցին տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկել Անչափահասների գործերով եւ ընտանեկում բռնության կանխարգելման բաժանմունքի ցարայողներին հաջողվեց տեղեկություններ ձեռք բերել հացագործությունները կատարած անձի ինքնության վերաբերյալ, ինչայտել փաստական տվյալներին, ցույց տածվել, որ գողություններն ու փորձը կատարել է նույն անձը։ Ոստիկանների օպերատիվ տեսadaşտում հայտնված դղամարթը, որը հենց մեծամոր Գյուղի բնակիչ է Մարտի 4-ին Կասկածանքով Բերման ենթարկված Ոստիկանության վարշապատի ճաշին, որտեղից է ներկայացված տարածքային քնչական մարմնին հարցահաննության։ Նա տվել է խոստովանական ցույցմունք։ Գողոնը հայտնաբերելու միջոցառումներն ու հարուցված քրեական գործերի նախաքննությունը շարունակվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճրը